Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը հավանությունը տվել երկրի 2023 թվականի ֆինանսական տարվա բյուջեի նախագծի ծախսային մասին։ Այն կազմում է շուրջ 1.7 տրիլիոն դոլար, միջոցների մեծ մասը՝ մոտ 858 միլիարդ դոլար, կուղվի պաշտպանությանը։ Ուկրաինային և ՆԱՏՕ-ի դաշնակիցներին շտապ աջակցության համար Վաշինգտոնը մտադիր է հատկացնել 44.9 միլիարդ դոլար։ Միջոցների մի մասը նախատեսված է ուկրաինացի զինվորականների վերապատրաստման և Կիևին փոխանցված սպառազինությունների համալրման համար։ 2023 թվականին Ուկրաինային ընդհանուր աջակցությունը 3 անգամ գերազանցում է ընթացիկ տարվա համար նախատեսված միջոցները։ Վոլոդիմիր Զելենսկին Ուկրաինայի դեսպանների համաժողովի շրջանակում առանձնացրել է 2023 թվականին ուկրաինական դիվանագիտության հիմնական խնդիրները։ Առաջնահերթությունների շարքում են Եվրամիությանը երկրի անդամակցության վերաբերյալ վարակցությունների մեկնարկը, ինչպես նաև 2023 թվականի հուլիսին կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին մասնակցությունը և դրանից հետո կոնկրետ արդյունքների ապահովումը։ Հաջորդ քայլը Ուկրաինան պաշտպանական սարքավորումներով զինելն է։ Զելենսկին նշել է, որ մեկ այլ կարևոր ուղղությունը էներգետիկ ենթակառուցվածքների վերականգնումը։ Նա կոչ է արել դեսպաններին այդ հարցով գործակցել կառավարության, միջազգային կազմակերպությունների և գործընկերպետությունների հետ։ Ուկրաինայի ղեկավարը նաև կոչ է արել խստացնել հակառուսական բաժնամիջոցները և սառեցնել ակտիվները, ուղղելով դրանք իր երկրի վերականգնմանը։ Նա նաև դեսպաններին հորդորել է աջակցել իրենց տները լքած և այլ պետություններում ապաստանած ուկրաինացիներին, հետևել, որ նրանց իրավունքները չոտնահարվեն։ Չնայած Չինաստանում հակահամավարակային խիստ սահմանափակումներին երկրում COVID-ով վարակման դեպքերն ավելանում են։ Չինաստանի առողջապահության հանձնաժողովի պաշտոնական տվյալով դեկտեմբերին այդ թիվը տատանվել է օրական 2-ից 4000-ի սահմաններում։ Տեղական լրատվամիջոցները հայտնում են, որ երկրում COVID-ով վարակման գագաթնակետը կարող է գրանցվել հունվարի սկզբին։ Որոշ խոշոր քաղաքներում, այդ թվում Պեկինում, այդ մտավախություններն արդեն իրականություն են դարձել։ Չինաստանի իշխանությունները մարզային հարյուրավոր բժիշկների և այլ բուժաշխատողների ուղարկել են Պեկին, որ կորոնավիրուսի նոր ալիքի պայմաններում մայրաքաղաքի հիվանդանոցները կարողանան օգնություն ցուցաբերել վարակվածներին։ Ռեջեփ Էրդողանը հույս է հայտնել, որ 2023 թվականին թուրք-ադրբեջանական գործակցությունն էլ ավելի կամրապնդվի գլխավորապես պաշտպանական արդյունաբերության ոլորտում, ինչպես նաև էներգետիկ և տրանսպորտային համատեղ նախագծերի իրականացման հարցում։ Թուրքիայի նախագահը պնդել է, թե թուրք-ադրբեջանական միությունը և երկու ժողովուրդների վաղեմի եղբայրությունը նպաստում են տարածաշրջանում անվտանգության և կայունության հաստատմանը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։